Բարձրագույն Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում հայապատմ հաղորդաշարն է։ Այսօր մենք յուրն է Կոմիտասագետ, կոմպոզիտոր Արտուր Շահնազարյանը ու մեծ քոսենք հայոց նագուն եւ միջնադարյան երաժշտության մասին եւ կոմիտասի մեծ ավանդի մասին այդ հարցում։ Բարձրագույն պարոն Շահնազարյան, ուրախ եմ որ մենք հյուրնքալեցինք։ Շիրո։ Փարուշանազարյան, արդեն նշեցի որ խոսելու էին քնագուն եւ միջնադարյան երաշտության մասին, մենք ունենք փաստացի վկայություններ, որ հնագույն ժամանակներից պահպանված գործիքների նմուշներ են մեզ հասել, այսինքն այն ժամանակ եղել է այդ երաշտությունը, քրմական պարեր կային, ինչը դա իրենից ներկայացնում մի փոքր կներկայացնեմ, ինչպիսի երաշտություններ դա։ Օրինակ Կոմիտասն ասում է որ մենք ունեն են երկերի նմուշներ, որոնք այնքան հին են ծնունդ են առել այն ժամանակ, երբ հայ ժողովուրդն է ծնունդ առել եւ իր հետ հասել են միջև մեរ օրերը։ Այսինքն ըստ իրեն դրանք հազարամյակների խորհուրդան դրանք համ, վանի շրջանի հարսանյաց երկերն են եւ եպոսի երկերի յելեվեջները, որ բառերը չէ, խոսքը մեղեդու mass-ն է, པարերից, ասեն կարնոշորորը եւ այլն եւ ինքը համոզված էր, որ հենց ասում է ծնունդ են ծնունդ են առել հայ ժողովրդի հետ եւ հասել են միջև մեរ օրերը, այսինքն մեր ժողովուրդը պահպանել է իր նագույն երաշտությունը նվագարաններից մեզ հասել են եւ պատկերների միջոցով եւ վկայությունների եւ պեղումների օրինակ պեղումներից մենք ունենք թաս որտեղ պատկերված 4000 տարվա հանունցյան որտեղ Դավիգը պարկերված ծրինք ունենք օրինակ դվինի յուտակը միշնադարուն որը աշխարի երեւի ամենահնագույն յուտակի նկարներ եւ բռնած այն դիրքով ինչպես այսօր բռնում են յուտակը այդ պատկերը թասի վրա է Մենք ունենք երի մոտ 4-5000 տարվա հնության սրինգներ, որոնք պատրաստվել են արագելի սրունքի ոսկորից, երկու հատ կապ պահպանված, და ցուցադրվում է Սարդարաբատի Խանգարանում։ Ունենք միշնադարյան նկարներ, պատկերներ, Պաղանդիա փողերի նկարներ, մեծ փողերի, որ անունները կան դրանց դշված, նշանա փող, ավագնա փող եւ այլն այդպիսի փողերի անուններ և մարտում Արմենի համեմատ նկարված են բավական մեծ որոնք ի միջալոչ մենք փորձ ենք արել այդ դրանք վերականգնենք դար հիմնադրամի ֆինանսավորման աղաջանյան եղբայրների մեզ պատրաստել տվեցինք այդ բանձիա փողերը մոտ 8 նմուշ տարբեր տեսակի այդ փողերը դրանցով նույնիսկ ծայնագրեցինք ես իմ Սասութի Դավիթ օպերա баլետը հենց այդ գործիքներով եմ ծայնագրել դրանքի մաս արդրաբատի ཐանգարանում ժամանակավորապես գտնվում են տնօրենն Արեն Արեստակեսյան ուզում է ցույցադրել եւ մենք շատ անելիք ունենք վերականգնելու համար մենք շատ նվագարաններ, որով եթե մենք 54 աունից ավելի նվագարանների նվագարաններ ունենք, որ չեն վերականգնված, նաեւ կարճ ասեմ, որ այդ առումով կոմիտասը երաժանքներ ուներ, որ ստեղծեր հայկական նվագարանների մի անսամբլ, ոչ այսօրվա նման, որ մարդիկ էլ լսում են, այլ շատ ինքնուրույն եւ իր ոճի մեջ եւ վերջերս Կոմիտասի նոր ձեռագրերի կորած ձեռագրերից յույթ հայտնաբերվեցին որ արտագրության շնորհիվ էր պահպանվել ինչպես իրա շատ գործեր որոնք վերակերպում են հենց Նովագարանին ես մի քանի տարի շարունակ խնդրում եմ այդ յույթը գնել ձեռք բերել եւ վերջերս Արթուր Ջանիբեկյանը ինքը դա իրականացրեց այդ երազանքը եւ այդ ձեռագիրը այսօր մեր սեփականությունն է եւ վերաբերում է Նովագարաներին այնտեղ Կոմիտասը գրառել է Բոլոր wrapperEl պետների արևելյան անունները, որոնց պետք է լսեր, որ կամ լսել է, որոնց նվագելու ոճը տեսեր Տավիղ եւ այլն 54 գործիքի 50-ից ավելի գործիքի անուն կա, եւ այնտեղ նաեւ մեր սիմֆոնիկ օркеստրը, այսօրվա եվրոպական անուններով տվել է, է կողքահայկական անուններ, միտք ունենալով հետագայում կազմել այդպիսի մի օркеստր համապատասխան ուրիշ գործիքներով, որովհետեւ եվրոպական նվագախումբը զարգացել է դարերի ընթացքում այս ժողովրդական նվագարաների կատարելագործման վրա մեր մոտ քաղաքական պաշտառներով անհնարին էր մեր գործիքները չեն զարգացել 700 800 տարի օտարի լծի տակ որևէ բան չի կարող այդպես արկան մնացել են նախնական վիճակում եւ ինքը միդք ուներ զարգացնել եւ այլն չխորանանք այսքանով բավարարվում ենք Բաշանը ես ընդունեց նշելեք որ հոգևոր ιεրաշտություն եւ ընդհանրապես քրիստոնեական շարականները վերծվել են նախաքրիստոնեական շրջանից։ Այդ մասին եល խոսենք, մի փոքր ներկայացրեք, ինչպես եկական իզրահագման։ Շատ པարզ, ինչպես հայոց լեզուն, ասենք հայոց լեզուն քրիստոնածան ընդունումից հետո չառաջացավ։ Իերաշտունը եր լեզու է, ամենազգունի ազգային ιεրաշտությունը։ Նա չի կարող նոր բան հորինել, օթիցի չեսնել։ Դրա համար երբ որ ընդունեցին ցյուն հին եղանակները որոնք երկում էին تاճարներում փոխադրվեցին բարրերը փոխվեցին եւ նույնիսկ այդ հին تاճարների վրա կառուցվեցին եկեղեցիներ նույն տեղում եւ նույնիսկ երբեմն նույն խորթանիշով եթե ասենք անայիտի տաճարը մարիամ աստվածածնի եթե վահագնին է իսուսի եւ այլն Եվ այդ մեր եղանակները, մեր հոգեվոր իրաշցուն օտարնել, որը լսում են, ամիջապես զանազանում է, որ սա ինքնուրույն երիարցուն է, ազգային, անշփոթելի։ Բանջանազարյան, ինչպիսին է հայոց հնագույն ժողովրդի երիարցությունը, արդյոք հնարավոր է այն վերականգնել եւ մասարականացնել։ Հենց այդ մեր հնագույն երիարցուն ասում եմ, բարերը չէ կարող վերականգնել, որովհետեւ մեր քրիստոնեությունն ունտունելուց հետո Իվ, շատ վեր կորան, շատ բանալուսական նմուշներ, գիտեք, օրինակ Վագնի ծնունդը պատմել են Հերակլեսի արկածների ճապ խորենացին ակնարկում է, որ այդքան են պատմել։ Պարտադիր չի, որ ամեն ազգ ամենիշ պահած լինի։ Օրինակ եգիպտական երարությունը չկա կորած է, բայց եգիպտական ճարտարապետությունը, քաղաքանությունը կա։ Հումերական երարությունը լա կորած, բայց հումերական քաղաքանությունը պահպանվել է եւ գիտությունը նույնիստ աշխաբաշխություն եւ այլն։ Հունական երাশության հիմնական մասն էլ է գորած, չնայած ամբողջ հրականությունը մեծ չափով պահպանել են եւ չեն ա վերել իրանց այդ հասական ամբողջ բոլոր տաճարները եւ այսօր կան, չէ։ Հիմա մեր մոտ էլ չկան ա վերել են այդ տաճարները, գորել են բանահյուսական շատ նմուշներ, կորցրել ենք, բայց մեր մոտ էլ պահպանվել են երাশությունը։ Մենք ունենք այդ հին երাশությունը։ Մեր, մեր ամբողջ հազարամյակների մշակույթը ունեն երাশության լեզվով։ Դա մեր ժողովուրդն է, Փայել դա ակնի ժողովրդը, մուշի, սասունի, վանի, արցախի, չգիտեմ, լորվա, այդ բոլորը միասին ժողովուրդը պահպանել իր հնագույն յերաշցունը։ Եվ կոմիտասը ի՞նչ արեց։ Կարողացավ զանազանել որն է, որովհետև դա երկվում էր ղարը ամեն ինչի մեջ։ Չէ, մեծ մեծ յերաշիշներ չեն կարողացել ճոկել որնա։ Երբ որ մեջն ես, է, դժվար է։ Նույնիսկ հիմա իրա տալուց հետո, որ ասում այս սրանք են, էլի լսում եք ուրիշ բաներ են հնչում հայկականի տակ եւ ինքը փրկեց այդ հնագույն երարությունը առանձնացրեց հա այնտեղ parza որն ավելի միջնադար, որն է շատ հին։ Մենք ամեն ինչ ունենք։ Եթե ուզում եք դասել, ասենք 17-րդ դարի հայ գյուղացու ինչ որ որոշ երկեր աշխատանքային ամեն ինչ կա։ Կարող եք աշխատանքի բոլոր երկերը լսել, իլիկ մանել, բուրդ կզել, կով կթել, երեխա օրորել, արտը վարել, հնձել, ցանել, կարծել ջրացում, աղալտալ, հաստը քել, այդ բոլոր երկերը կան ամբողջ աշխատանքային, հա? Բայց եթե ուզում եք, ասենք, շփվել նայ վին շրջանի հետ, կարող եք էպոսի երկերը լսել։ Եթե ուզում եք շատ հին շրջանի ինչ-որ բան լսել, ասենք այնպիսի բան, որ ես ասենք նվագել եմ կամ կատարել, ինֆիուրկո ասել են պարոն Շանազարյան, խնդրում ենք մեզ ատել հայկական բան նվագել։ Այսինքն այնքան հինն է, որ ես ցտում եմ, սա ուրիշ մի բան է, հա? որնա կարնոշորը իմ կարծիքով կոմիտասի այդ )); որ ինքը գրառել է դա գալիս է քարանձավի այս սրբազան քարը, որ մեր ազգի արյունը պահել է, այդ այդ երից է գալիս։ Պար Ժանազարյան 12-րդ դարից վկայություն կա, որ եկեղեցին արքելում էր գոխթան գուսաններին երկել իր բակում։ Որներ խնդիր է, ինչու էր եկեղեցին ընդիմանում, որպիսի գոխթան երկիչները երկային հայոցնագույն երկերը։ Դա հայտնի է։ Անդեմասը կրոնը առաջտանելու, մտածել է խանգարում է կրոնին, որ եթե նրանք երկում էին, պատմեն հին առասպելները, հին աստվածներից գոթան գուսանները, ավելի ճիշտ այդ ցերունիները, արամյանք, որ ասում է, արամյան ասացողները շրջում են գավառով, պատում են մեր հին առասպելները, որենացումոտ որոշադրություն դարձնենք, նույնիսկ պատմել են ջրեղեղի պատմությունը անկախ աստվածաշնչից։ Եվ նրանք միջոցով ինքը շատ բան գրառես, բայց չէր կարող գրառել փոխանցել, որովհետեւ եկեղեցին ինքն ցույլ չէ, որ այդ գրքի մեջ ամեն ինչ գրվեր։ Ամենայն դեպքում այդտեղ այդ կողթան գուսաների պատմածից, ասենք կան բաներ, որ աշխարհում ոչ մի եկեղեցի, ասենք այդպիսի բան չեմ կարծում ցույլ տալ։ Օրինակ, օրինակ նրանց պատմածից խորենացին նոյից կսած, բերում է Հայկական ճյուղն, այո, ում ծնες, միջև ծնες Հայկին, հետո չէ, ով էতো Հայկում ծնες այդ հաստատացիություն չկա դա։ Աստվածաշնչում ում ծնում է սկզբից Նոյը, չէ, որթիները Սեմ, հայ, հետո հա գալիս է Հաբեթ Թորգոմյանը, ու վերջանում է այդ րանով ու շարունակվում է Չէ Աբราհամի ճյուղը ամբողջ և Աստվածածած չիս դուրս բերել ու եկեցում ընդունել մի նոր ճույգ, որ ահա, այսպես է եկել, և ասում է, այս բոլորի մասին պատում են, ինչպես Աստվածածチュ, այս բոլորի մասին հերթով պատում են, Արամ Թակավորի մասին, որ ասում է, եթե գրեմ շատ երկար կտա, երկար բան կլինի, այսինքն այդ բոլորը երկեր պատվել են, ինչպես մի Աստվածաշունչ։ Մեն կործրել ենք այդ ամբողջը, այդին Անհնի ես ասել եպոսը, որի արմատները շատ նախաքրիստոնական շրջանում են դապածել են գիտնականները, ես ճիս ասեմ, դա կապված է նաև մի հրի աշտամունքի հետ, մեր այդ քարանձավ բան, դրանք էպոսը, հեքիաթները, մեր հրաշապատում մեր հեքիաթները եւ երկերից շատ բառեր եւ այլն եւ այլն։ Նշեցիք Կոմիտասի մեծ ավանդի մասին, խնդրում եմ մի փոքր մանրամասնեք, ինչպես Կոմիտասը մտավ հայ երկարվեստի մեջ դա մի քիչ պատասխանություն ունի իրեն ինքը ворփեր թուրքախոս կուտինայում գիտեք այդտեղ իրանք գոխտան այդ ցուսաների հայրենիքից էին նախիջևանից որտեղից է նաև արամ Խաչատրյանը նախնիները գաղթել էին այնտեղ եւ ворփ մնալով եւ այնտեղի հայությունը հայրենի են չեր խոսում բոլորն են турքեր են խոսում որովհետեւ կոմիտասի ժամանակ չէ բայց կոմիտասից առաջ արկելված էր հայրենի են խոսելը և որևէ մեկը կարող էր կտրել հայ լեզուն, եթե նա հայերեն խոսար։ այդպես օրենք կար։ Իսկ Կոմիտասի ժամանակ քաղաքպետը հենց турք շատ առաջադիմած մարդ էր, ինքներն բանաստեղծություններ էր գրում եւ հայ համայնքին լավ էր նայում այն ժամանակ, բայց Կոմիտասը հայերեն է, այտենց, չգիտեին, թուրքերեն էի խոսում, բայց հայերեն երկում էր, որովհետեւ եկեղեցում երկում էր։ Երկել էր եւ իր հայրը եւ որեղբայրը եւ իր մայրն է շատ տավ երկել եւ պահպանվել են իր մոր հորինած երկերը, եւ որ Եվ կոմիտասին երբ որ ելեցին Էջմիածին ինքը նոր ընդ այդ հայերեն սովորեց։ Ինչպես դարձավ երաժի ձեր հարցի պատասխանը Գեննա, որովհետև նա արդեն հենց սովորեց հայերեն, այդ պատանին հենց տարան գյուղ ինքը միանգամից Արարատների առաջ կանգնեց եւ ցույց տվեց այդ է փոխաբերական ասենք մատով, ասեց սա է հայ երկը։ Միանգամից ճանաչեց եւ սկսեց գրառել։ Միանգամից ասեց սա է, սա սա, առանց որևէ բացատրության։ Եվ ինքը արդեն հալուրավոր երկր sketches հավաքել անսഖալորեն Պարոն Շանազարյան խոսենք նաև Կոմիտասի աշխատանքային երկրերի մասին, նրանք ասաց մի ամբողջ դիեզերկի մասին, պատմություններ լինեն դիեզերկական շարժն են ներկայացնում դրանց մասին մանրամասնենք Փարապես ժողովուրդը ինչ արել է հնում, ոչ միայն մեր միջագետքում, Հնդկաստան, Չինաստան, Շումեր, ասացի, հետիտներ եւ այլն։ Նրանք մի օրենք ունեին որ ունեն մի աշխարհի պատկեր եւ ինչ որ անում էին բացատրում էին այդ աշխարհի պատկերով այդ տեզերական մարմինների եւ այլ օրինակով մարթունել էին այդպես բացատրում գլուխ արևնա ոդկա լուսինը Մարդում արմինը բաժանում էին 12 կենթանակերպերի եւ այլն եւ այլն։ Դա բոլորի մոտ է՝ Չինաստան, Ինդկաստան, այդ նույն օրենքն է գործում։ Երաշցունել էին այդպես բացատրում 12 ծայները 12 կենթանակերպերն են, 7 հիմնական ծայները 7 լուսատուներն են, ներքևի ծայները հող տարերքն են, միջինը ջուր, ապա օդ, հետո վերևի ծայները ցուրտ տարերքն են։ Էդպես։ Ամեն ինչը օրենք է տա, որ աշխարին ա վերաբերում եւ աշխատանքը նույնիսկ այդ վարելու պրոցեսը համեմատում էին նորի, նորից երկնային մարմիններ հետ։ Եզներին տալիս էին երկնային անուններ, հողը համարվում էր մայր հողը, գութանը համարվում էր արական, որը ամուսնանում է մայր հողի հետ, եւ այդ նույն երեխայի ծնունդներ նկարագրում հացի ծնունդը, սերմ ցանում էին հողի մեջ, ջրում էին, հողիանում էր, հասունանում էր, ապա այդ հացը թխելը արդեն դինելը ոնց որ երեխայի ծնունդը լիներ։ Այդ բոլոր փուլերը համեմատվում էին բնության ընդհանուր եւ դեզերկի օրենքների հետ այսօր այդ, այդ աշխատանքային երկերը մեր օրինակ հացի արարման պահպանվել են ես չգիտեմ որևէ մեկ այլ ասք որ բոլոր փուլերի երկերը ունի այդ դրանք այդպես հեշտ բան չեն բոլորը ունենալը այնտեղ կա նախավարի երկ, միջև բարելը, հետո գնում բարելու բարելու երկը, բարելուց հետո պիտի ցանես ցանելու երկը, ցանուց հետո տափանելու երկը, այսինքն հողով ծածկել ցորենը տափանելուց հետո գալիս է խախանի երկերը, որ մոլախոտերը խախանելով երկեն, ապա գալիս է ցեսերի երկեր ար անձրևաբեր, որ երաշչանի հատուկ ցես են անում տեխնիկով պատտվում են, չէ, երկում են նուրի-նուրի այդ նուրի երկերը, ապա գալիս է հնձելու երկը, ուրեմն սայլով գրելու երկերը, հոլարա 예զոջան, որ երկում են շատերը դեն, գութանի երկ չեն, այն որ ասումա Հոլարայեզոջան, հա հոլարայեզոջան, այդ ակնասունը, դա սայլով կրելու երկն է, հետո կարծելու երկննա, որ ծորենը ցողուտից առանձնացնում են, հետո ջրաղացում աղալու կամ աղորիկով աղալու երկիր եւ հաստխելու երկրը։ Այս բոլոր փուների երկերը ես այսօր սովորեցրել եմ ակունկ անսամբլին նոր վերջացրեցինք, որի գարնստական ղեկավարն եմ Եվ ուզում եք մտածենք ոնցտեղ ներկայացնենք, որ եթե դժվար է Բեմում բարձրանան ու երկեն, հետո էլ չլինի, Բեմում բարձրանան ու վարեն, ինչի վարեն։ Այսինքն մի ռեժիսորա պետք որ ինչ-որ մի ձև Բեմադրի թե էկրանով, որ սա մարտիկնային տեսնեն այդ սուր բանը, որ ոչ միայն մեզ է վերաբերվում հայերիս, սա ամբողջ աշխարհին է վերաբերվում, է սածի արարման ծեսը։ Եվ պատահական չի որ մեր մոտ է դա պահպանվել, որովհետեւ մենք համարում ենք ծորենի ամենահին հայրենիքներից մեկը, Շորբուլախի Արդը գիտնականները սովետական միության ժամանակել որ եկան 80-ը ասիրեցին 11000 տարվա պատմություն ունի եւ կարմիր ծորենի այդ ռուդկի այդ մեծ ծորենի բանը հենց Հայաստանում է եղել եւ Հայաստանի սահմանները չափում էին նույնիսկ այդ ծորենով ժամանակին որտեղ վերջացել այդ ծորենը այդտեղ ոնց որ ասեմ մեր սահմանը չի Պանշանազարեն կոմիտասի կատարած գործը արդյոք այսօր ըստ արժանգու գնահատվում է Այո, գնահատվում է, անում են շատ բան, ամեն ամիս անընդհատ յուցե շատերը տեղակջեն։ Շատ, շատ բաներ արվում, ուղակի ինչքան անում է սա՝ լի ժողովի մի հսկամասը այդ արևելյան կրկլոսների կլ, կլ, դիշն անցած։ Ամեն ինչ արվում է, որ դրանից կտրվի։ Մանկապարտեզներին բաժանվում են այդ երկերը, տպվում են այդ երկարաների կոմիտասի մանկական երկերը։ Նույնիսկ մշակույթի նախարարությունը Հասպետ Պողոսյանի ժամանակ հրատարակեց այդ մանկական երկերը, Կոմիտասն Թանգարանը ինստիտուտը ստեղծեց, Կոմիտաս երկող երջախմբերը պետականացվեց, հրատարակվեց Կոմիտասի կոմի բոլոր գործերը լազերային սկավառակներով, ֆոտոներով, գրքերով եւս եւ սա կարող եմ անդա շարունակել, Սփյուռքի նախարությունը լարեց, միջոցառումներ, փառատոններ, կամ իհեւ հիմա, եթե ամեն ամիս նայեք, ժամանակ ինչքան տենց մի բան կա անպայման Կոմիտասի հետ կապված, այսինքն նաե որ ասում են կոմիտաս հասկանան հայ ժողովրդի մշակույթի հետ կապված senz պետքի միշտ անընդհատ անհատական ասել որտեղ շատեր ասում են որ միայն կոմիտասով չի լինի խոսքը վերաբերվում է հարևմտյան եւ արևելյան հայաստանի ամբողջ երկարավեստին հազարամյակների ժառանգությունը եւ որ ասում են այդ այդ ժառանգությունը նկատի ունենք մուշի սասունի վանի ակնի մալաթիայի սեբաստիայի չգիտեմ այստեղի բոլոր այդ մարդկանց պահպանած երկերը նույնիսկ բան որ ժողովուրդը չգա Բացի այդ երկերը կան, այսօր ակնաօրը կա, երկում են ակնա հարսանյաց երկերը, անտունիները ակնա, հա, բայց չկա ակնա, այդ դ്രാխտը մերը չի, եւ չկա այդ ժողովուրդը։ Այդ դ്രാխտը, որ նկարագրում է Գարեգին Սրբազյանցը, թե այդ ինչպես էս մտնում ակնա այդ ժայռերի մեջով, այդ կլորբանով աշփանց եւ բացվում է գետը եւ այդ ցարաստանները, այդ դ്രാխտը, դա մի հրաշք բան է։ Ուզում եմ ասեմ, այդ երկերը մեր երկը հասկանալու համար, կարճ ասեմ, Պետք է իմանաս Հայաստանի բնույթը։ Պետք է սիրես այդ երկիրը, որովհետև դրանք անбаժան են հողից ու բանից։ Անհնար է այդ երկիրը ըմբռնել, դրա համար մարդկա մարդ որ ասենք իր մեջ եթե չկա բնություն, ինքը կարող է դստի դալիճում այդ երկին էլ իր բնաշխարից կտրված հանել են Բեմ ոնց որ որբերեղա, ինքս គիչ էլ ուզում որ այդտեղ իրան երկացնեն այդ ֆրակով փողկապով ու փո� նման նստած լսեն ինքը իր միջավայրի մեջ այդ երկը ոնց որ կենթանե արարած մի հատ աղջիկ էր իրան երկում որ հայկական տարազ էր հակել իր դաշտերի մեջ իր գոթանը վարող սիրած տղային հացեր տանում հա ունտեից կտրել, բերելés բեմés անել, այն էլ նստելա սենց բնություն, բան իր մեջ չկա, դժվար է այդ երկերը հասկանալու համար, որտեվ իրանք բնական բան են Դե վիրանք չեն մեռնում։ Իչքան ուզում ես մորանալ, կործնել, այլասերվում են, չէ, ամեն զիբիլ ոնց որ ասած քարոզում են, այդ երկերը ապրում են։ Ինչու։ Որովհետև իրանք բնական բիջիջի նման են, լավ իմաստով վիրուսի, հա որ ինքը, չի՞ կա, ինքը ինքա ապրում է, ուզես թե ճուզես։ Եթե ինքը մտավ քո ականջից ներս, թե քո զու արեւելյան կրկնոցով ապրես, դու չես կարող Իրանից ազատվել։ Ուզում ես ազատվես, անցնում է մի տարի եթե նոր երկիր հանգարց մොරացելես մի անգամ միամիտ գնալով ճամփին մեկ է գլխիդ մեջ գալիս է ինքը Իդ ուզում ես հանես չես կարա հանես հիմա դու մեր ժողովուրդ օրինակ ասում են կոմիտաս գիտի թե չէ ում կանգնած ես գիտի ինքը չգիտի որ գիտի ում կանգնած ես ասես դու ես երկը գիտես հոյ նազանիմ նազանիմ ջան ասի գիտեմ հա լսել ես ասենք մեր դրանը խնգից ար գյուռում ջան հա լսել եմ ալալուղա սկսով լասելեմ սոնայար սոնայար սոնա ու տես շատ երկեր պարզվում է որ գիտեն դրանք միշտ ապրում են որովհետեւ բնական են ես շատ անցողիկ էս օրինաց ինչ որ աֆրիկայի ելևեժներին փորձել նմանվել նույնիսկ ավիրավորական աֆրիկայի համար որովհետեւ աֆրիկան հասկայական մեծ երաշտություն ունի այդ սեվամորտների եթե խմբերքերը նույց որ գալիս են այդ որ իրանք նույնիսկ հիշում էին երկում էին երբ որ իրան ստրկա վաճառներ վերեցին չէ եւ այդպես դնել ու աղավաղել նույնիսկ այս afrikian երկությունը 파րիս սկսած afrikian եթե միաթին այդ afrikայի մասնագետն այ ուղակի դա նույննա ոնց որ մեր երկը մեկ է, է լսեք թե ինչպես են աղավաղում ուրիշները բաց հույս ունենանք, որ դրանք ասեն, որ եթե մենք հրաշալի ծերունդ ունենք, մեր նոր ծերունդը շատ նախածախ քնթիր է իր արմատներին, մեր նոր ծերունդը շատ հայրենասեր, առողջ ծերունդ է, իմ կարծիքով, այդ առանձին բաները ամենտեղ կան հիմնականում, եւ ավելի ազատ է իր մտածողությամբ, իսկ երկը երաշխիքն է հենց ստեղով ազատությունն է։ Անշան Նազարյան Կոմիտասը կարծում էր, որ յուրաքանչյուր ազգ պետք է վերադառնա իր բնական երաշտության, ասի ունենա իր բնական երաշտությունը։ Արդյոք ստացվեց նրա մոտ հասնել եւ կերտել իր բնական։ Ինքը արկե կարողացավ անի եւ շատ մեծ փոխանցեց դա։ Եվ այսօր եթե մի օտար գա որովևէ հայից, եթե մասնագետ էլ չէ այդ հայը, ասի գիտես ինչ, 50-ատ ինձ երկտուր, հենց ծեր բուն ազգային երկրը, որ ես ճանաչեմ ով է դուք անկացած բան որ մարդ կարող է գնա խանութ ASCII-ից կամ ճարի, մի հատ ինտերնետից կամ ստպի տա նոթաները կոմիտասի երկերի, վստա որ դրանք անշփոթելեն եւ ասի մերն է։ Բայց եթե դու գնաք նույնիս եվրոպական այսօր քաղաքներ, ազգեր եւ շատ եղ, եւ ուզեք իրանք ունեցել են, ունեն իրանք ազգային իերարխիանը, չեն ունեցել, ունեցել, ունեցել իրանք կոմիտասը, որ ասի որնն է։ Եթե դու գնաք ուզեք, ասեք բերեք 20 հատ երկ, չեն կարող ձեզ տալ ունես ֆրանսիացիները որ այդպեսա շոր մեծ ասկեն դուք հիմա YouTube-ում այ ժողովրդական երաժշտություն կոմիտաս գրեք եւ կը լսեք կամ armenianmusic.tm-ում որ ես այն ագրել եմ 500-ական երգ Արթուր Ջանիբեկյանի նախաձեռնությամբ չէ երեւի լսել եք կը լսեք բայց դուք գնա բացեք YouTube-ում եւ գրեք ֆրանսական ֆոլկլոր ժողովրդական երաժշտություն ու լսեք տեսեք դուք կը լսեք ֆոլկլոր դուք կը լսեք խաղական շանսոններ շանսոններ խաղական ացունացել են։ Ո՞րն է ձեր օրորոցային երկը, ձեր աջ օրորոցայինջ երկը, դուք եկել եք վարել, ցանել, աշխատել, հարսանից քարել։ Ո՞րն է ձեր արսանյաց երկերը, ո՞րն է ձեր թակվորի մոր երկը, հարսի երկը, որ դից դուրսա գալիս։ Մենք հարսանյաց 400 երկ ունենք։ 7 օրվա ցեսեր, 7 օր ցեսեինանում ամեն օրը ունեն իր երկերը, միչև առագաստից վերջի 7-րդ օրը, որ բարսանում են կտուրը դիմավորելու արևին եւ երկում են վահեվայի երկը։ Այսինքն ուրեն բա իրancs այդ երկերը, այդ մարտի երկերով բարերով վարսանիկ են արել գյուղերում։ Բայց այդ կոմիտաս չի եղե որ գնա ֆրկի։ Դրա համար հունական թերթերը գրում էին որ Աստված մեզ մի կոմիտաս վարթապետ հասցնի, որ հին հելեն երաշտությունը ֆրկի փլատակներից։ Չեղាប់ դա։ Եվ այսօր շատ դժվար է կան այսօր էլ կան գիտնականներ, երաշտագետներ, նմուշներ, բայց դուք չեք կարող գնալ Հունաստան մի անգամիս գտնել է թելեն հellenական հին երարությունը որ երկես եւ տեսես որ ակրոպոլիսի տաճարի հետ բռնում ա տակ երկես դա նույն բանն ա հոմերոս կարտաց երկես տեսնես իրար նման են իսկ դուք այսօր երկեք մեր այդ հին երկերեց եթե կուս եկեղեցական ժողովրդական եւ նայեք մեր հին ճարտարապետությունը խալին էպոսը կարտացեք տեսեք նույն բանն ա այսինքն պատմության ընթացքում մենք հսկայական օգտներ ունեցանք գործերինք մեր տաճարները մշակույթը պատմություն է ինչ որ çapով, բայց պահպանեցինք մեր երարշտությունը։ Այո, ամենից, բայց երարշտության միջոցով պահպանեցինք մեր ամբողջ մշակույթը հին, մեր տեսակը, ովենք մենք, մեր տեսակը, որ պիտի փոխանցենք մեր սերունդերին, որովհետև մենք ապրենք մեր հողի վրա, դա ոչ թե երկ է, այդ իմաստով։ Ի՞նչ է, ասեն ինչ էս այդքան խոսում, ինչ երկա էլի։ Դա հայրենիք է։ Դա իմ մարդու համար է, ով հողի վրայ, եր, մնա, իր հողի վրա է որոշել մնալ, իր հողը ֆրկի, իր հողը դարձնի, իր տունը Եվ դա դարձնի իր դրախտը, օրինակ Գարեգին Սրբանցյանը ասաց է մի բան, որ ինքը եպիսկոպոս էր, որ աշխարհով ոչ մի հոգևորական չի ասել, ոչ մի եկեղեցու իրանք չի ունեցել այդպիսի բանassi, եթե ասի չէին էլ տպի, բայց տպել է իրան եկեղեցին մեր հրատարակել այդ բարերը, որ ասեմ գզարմանակ։ Նա երբ որ շրջեց ամբողջ Հայաստանով եւ հետո հասավ ծովք լիճի մոտ, ուրեմն արևմտյան Հայաստանում, ասում է այլ չամփերեցի հրվեցի գետին, համփուրեցի հողը ասում է, եւ элչուզեցի աչկերս երկինք բարձացնել, երկնային արխայությունից մեծ փառք էի գտել։ Ավելի մեծ բան, քան երկնային արխայությունը, հայրենի հողը։ Եվ դա ընտունեց Ղրիմյան հայրիկը եւ մեր եկեղեցին, որպես օրենք, որ մեր երկնային արխայությունը եւ մեր հավatքը ամենաառաջի, ամենի ինչը, դա հայրենի հողն է։ Եվ Ղրիմյան հայրիկը գրեց, տպեց, որ եկեղեցու փսակը բավարար չի այդ պատճառով էլ պետքա papikը իրա թորնիկեն տանի, դաշ, ձեռը դնի քո <th>-ի վրա եւ ասի՝ ամուսնացում եմ քեզ հողի հետ, հայերենի հողի հետ։ Սա եւ տնոջն էլ կողքը կանգնած, որ ամուսնացրել են, ամուսնացում եմ քեզ հայերենի հողի հետ, երբեք չթողես սա, որովհետեւ քո սա է, քո մայրը, քո հայրը, քո ամեն ինչը։ Ավելի մեծ բան չկա, քան հայերենի, թե դրա համար էլ մենք երբոր խոսում ենք, ենք երկրից, նկատի ունենք դա՝ մեր երջանկությունը, մեր արևը, մեր երկինքը, մեր ամեն ինչը է սուղի վրա է ով այն հայերն էl ովքեր դրսուն են դրսում են իրենց կամքով չեն դրսում 90%-ին որ խոսեսնես իրենց մեջ այդ կարոտն է, այդ սաունն է, որովհետեւ ոչ միտեղ լեակատար երջանկություն չեն կարող չեն գտնում նույնիսկ այդ լիությամ մեջ։ Եվ սա չունի բավարտություն։ Այսինքն մեկը ինձ որ ասի՝ բավարտի, ես չեմ կարող բավարարել, ինչիա՝ մայրը իր երեխային միայն օղակում վտանգի, երբ որ հայրենիքն է վտանգված եւ դա վերաբերում է ոչ միայն մեզ տա վերաբերում է եւ հույներին եւ հնդիկներին եւ չինացիներին եւ մյուս ազգերին շատ շնորհակալություն <threads> պարոն Շանազարյան wow. հետ աكرքի զրույցի համար այսօր այս քանը հաջողություն կհանդիպենք հաջորդ հաղորդաշարի ընթացքում